Բարև ձեզ, վայցնյուզի տաղավարում այսօր հյուրընկալել են քաղաքագետ Սարո Սարոյանին։ Բարև ձեզ, պարոն Սարոյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարոյան, արտահերթ խորհրդարանական ընտրություններն ավարտվել են եւ արդյունքները բոլորիս քաջ հայտնի են։ Կցանկանայի ձեր գնահատականը լսել ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Դե ընտրությունների արդյունքների գնահատականի հետ կապված խնդիրը հետևյալի մեջ է։ Սպասումները իհարկե տարբեր քաղաքական շրջանակներ, հանրային շրջանակներ իրենց սպասումներն ունեն։ Մենք պետք է գնահատենք այդ սպասումները, ուրեմն արդյոք ընտրական այս process-ի արդյունքում արձանագրվել են այնպիսի արդյունքներ, թե որոնք համապատասխանում են ուրեմն մեր հանրության տարբեր շերտերի ակնկալիքներին, սպասումներին, թե ոչ։ Հիմա այդ տեսանկյունից ուրեմն մինչ ընտրություններն էլ արդեն պարզ էր, որ հիմնականում ընտրություններում առաջի երկրորդ ուրեմն համարներով շարժվելու էր Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած այդ դաշինքը եւ այդտեղ անակնկալներ չեն եղել, այսինքն ընդհանուր առմամբ հենց այդպիսի սպասումներ կային հանրության մոտ։ Կար ուրեմն նաև այդ երրորդ ուժը, որը պետք է լիներ, այստեղ կարելի ասել ինչ որ առումով մի թեթև բան եղավ, կար սպասում կամ կար կարծիք, այդ թվում նաև ես կարծում էի, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կլինի այն ուժը, որը երրորդ տեղը կգրավի, բայց ըստ էության ուրեմն իր փոխարեն եղավ Սերժ Սարգսյանի գլխավորած այդ միավորումը, քաղաքական միավորումը, բայց աշխարհայացքային, ուրեմն աշխարհաքաղաքական տեսանկյունից այդտեղ փոփոխություն չեղավ, որովհետև թե Սերժ Սարգսյան, թե Գագիկ Ծառուկյանի գլխավորած Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ըստ էության նույն դաշտում գործող եւ գրեթե ինչ որ առումով իրար նման քաղաքական միավորներ են, նկատի ունեմ առաջի հերթին պրոռուսական իրենց կողմնորոշմամբ եւ նաեւ օլիգարխիկ որոշակի շահեր ներկայացնող եւ այդ տեսանկյունից ընդամենը ուրեմն վերադասավորում կարելի ասել տեղի ունեցել այս մի ընտրություններում այս կամ այն պայմաններով կամ պատճառներով ուրեմն այդ երրորդ համարը եղել է ոչ թե ԲՀԿ-ն, այլ Սերժ Սարգսյանի գլխավորած միավորումը։ Մի խնդիր կար, որը հարց էր առաջացնում շատերի մոտ, արդյոք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կկարողանա հաղթահարել 50%-ից 50% գումարած մեկ այդ բանը, դասավորությունը եւ այստեղ է որ ասենք գնահատվում էր որ հիմնականում լինելու է 30-ից 40% ասենք ընդրական ձայների միավորում, բայց մենք տեսանք որ այդ հարցում ասենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ուրեմն հաղթահարեց եւ միանձնյա կառավարություն է կազմելու իսկ մնացածը ըստ էության տեղի ունեցել այն ինչ որ քաղաքագետները մեծ հաշվով ակնկալում էին կամ սպասում էին գնահատում էին եւ այլ ուրեմն անակնկալ տեղի չի ունեցել այդ երկու նրբությունները որ ԲՀԿ-ն ըստ էության չի անցել այսինքն չորրորդ ուժ չի անցել առաջի հերթին դա պետք է նշենք եւ նաեւ որ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարության թիմը ստացել է 50,1 ձայն, դրանից ավելի 54%։ Պարոն Սարոյան, ըստ ձեզ ինչ է ազդեց ընտրությունների նման արդյունք ունենալու վրա եւ ինչու քաղաքական մյուս ուժերը չկարողացան հատել անցողի քշերն դուրս մնացին խորհրդարանից։ Դե առաջի պատճառը նա է, որ ուրեմն Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսները ըստ էության այնպիսի ուժեր էին եւ այնպիսի անձանցով էին ներկայանում, որոնք մեր հանրությանը ծանոթ էին եւ դա բացական իմաստով ծանոթ էին եւ այդ փորձը, բացական փորձը որ կար, այդ մարդիկ չէին ուզում տեսնել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի գլխավորած միավորներին եւ դրանով է պայմանավորված որ հիմնականում հանրային լայն շերտերը չեն նայել բոլորովին այլ
միավորների, որպեսզի իրենց ձայնը արդեն գնահատեն, տան թե չտան, այլ միանգամից կողմնորոշվել են այդ վտանգը իրեն գնահատել են դա որպես մեծ չարիք, մեծ վտանգ եւ այդ վտանգի հետ կապված վտանգը չեզոքացնելու հետ կապված այն թեզը, որը շրջանառում էր Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը, այսինքն եթե մենք չլինենք նախկիններն են գալու ուրեմն կառավարման լծակները իրենց ձեռքին են վերցնելու եւ դա հանրությանը մեծ պատիժ է դառնալու, այդ թեզը աշխատել է։ Դա է ընդհանուր առմամբ, այսինքն քաղաքական տեխնոլոգիաների տեսանկյունից իհարկե Նիկոլ Փաշինյանը այդ զինվելով նման կարգի թեզերով ուրեմն իր քաղաքական ապագան կառուցել է եւ կարողացել է հանրության մեջ իսկապես գեներացնել այնպիսի վախեր, այնպիսի վտանգների սպասումներ, որ ազդել է հանրային տրամադրությունների վրա եւ իրենք ընտրական գործընթացում այդպիսի ուրեմն արձանագրում մենք հիմա տեսնում։ Արդյոք քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակը հնարավոր եղավ նաև նրա համար, որ այն ուներ ինչ-որ առումով միջազգային ուժերի աջակցությունը։ Իհարկե, այս ընտրությունները ուրեմն որքան ես որ նշում եմ ներքին տրամաբանությունը, ներքաղաքական զարգացումների տրամաբանությամբ, բայց շատ ավելի մեծ ուրեմն բեռնվածություն ուներ արտաքին քաղաքական կոմպոնենտի տեսանկյունից, սա բացառիկ ընտրություններ այդ առումով, որ ամբողջությամբ արտաքին քաղաքական ազդեցության տակ էր գտնվում եւ շատ ուժեր շահագրգռված էին հենց Նիկոլ Փաշինյանի հաղթանակով։ Շահագրգռված էր թե Ռուսաստանը, շահագրգռված էր թե Ադրբեջանը, շահագրգռված էր թե Թուրքիան, շահագրգռված էր Արևմուտքը։ Եվ այս տեսանկյունից այսպիսի ուրեմն շահերի մեկտեղում արդեն նախկինում էլ երբեք այդպիսի չէր եղել, անգամ ինչ-որ տարբերություններ եղել էր, բայց Ռուսաստանը շահագրգռված էր, որովհետև ուրեմն կա որոշակի ծրագիր, որը պետք է կյանքի կոչվի կապված Ադրբեջանի հետ ուրեմն սահմանազատման եւ սահմանագծման այդ գործընթացը ավարտին բերելու եւ նաեւ ուրեմն որոշակի տրանսպորտային կոմունիկացիաների բացման հետ կապված որոշակի պայմանագիր ստորագրելու եւ դա լավագույնս կարող է իրականացնել միայն Նիկոլ Փաշինյանը, ես չեմ մերժում, որ այլոք եւս մեծ պատրաստակամությամբ կլինեն ուրեմն այն տեխնացուները, ովքեր հանուն պաշտոնի, հանուն վարչապետի պաշտոնի կարող են գնալ նման կարգի համաձայնությունների, բայց Նիկոլ Փաշինյանը վաղուց նկատի ունեմ վերջի 3 տարվա ընթացքում վաղուց այս 3 տարվա ընթացքում ցույց է տվել, որ պատրաստ է ցանկացած նման կարգի ծրագիր կյանքի կոչել եւ օրինակներն էլ ուրեմն նոյեմբերի 9-ի այդ ստորագրությունը վկայում է, որ մեկ գիշերվա ընթացքում միանգամից հնարավոր է ինքը որոշում կայացնել եւ անձամբ վերցնել այդպիսի պատասխանատվություն, բայց ճակերտների մեջ պատասխանատվություն, որովհետև դա անպատասխանատվություն է, եւ նման կարգի փաստաթղթեր ստորագրել, այնպես որ Ռուսաստանն է շահագրգռված, առավել եւս Ադրբեջանն ու Թուրքիան են շահագրգռված, որովհետև իրենք գիտեք Ալիևը շատ մեծ տեղ է տալիս այդ նախկինների ուրեմն նախկին երկրի Հայաստանի ղեկավարների գործոնին, ինքը անգամ բառացիորեն հայտարարել է, որ ինքը ոչ թե հաղթել է Նիկոլ Փաշինյանին, այլ հաղթել է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին այս պատերազմով, այնպես որ բնականաբար ինքը իր համար էլ նախընտրելի է, որ Նիկոլ Փաշինյանի հետ ինքը ըստ էության հարաբերությունների մեջ շարունակի մնալ եւ ուրեմն պարտադրել որոշակի այլ զիջումների գնալ։ Եվ դա իմ կարծիքով մեր հանրությունը ակնհայտ տեսնում է, այնպես չի որ նորություն եմ ասում, այդ ամենը ակնհայտ է եւ մյուսը Արևմուտքը, ուրեմն շատ շահագրգիռ է, որովհետեւ ինքը նախընտրում է գործ ունենալ Նիկոլ Փաշինյանի ուրեմն եւ նրա թիմի հետ, որը ինչ որ առումով ուրեմն շրջանառվում է որպես պրոարևմտյան ուժ, Ռուսաստանը հատկապես հակված է այդպես ներկայացնել, բացի դրանից կա 2018 թվականի հեղափոխության
այդ գործոնը, նկատի ունեմ դա արևմուտքը դիտարկում է որպես ժողովրդավարացման ինչ-որ գործընթաց, որը համահունչ է արևմուտքի ընդհանուր շահերին եւ տարբեր տարածաշրջաններում եւ այդ տեսանկյունից իհարկե նախընտրելի է Նիկոլ Փաշինյանը, քանց ասենք Ռոբերտ Քոչյանը եւ մյուսները, ընդ որում Ռոբերտ Քոչյանը իրեն դիրքավորել էր միանշանակ պրոռուսական ուժ, որը մերժում է արևմուտքի ցանկացած ուրեմն ներգրավում, դա դեռևս Պոզների այդ հանդիպումից այդպես եղավ եւ դրանից հետո Ֆրանսիայի հետ կապված Ռոբերտ Քոչյանի հայտարարությունները, Մակրոնի հետ կապված ուրեմն տարբեր հայտարարությունները վկայում են, որ ինքը իրեն դիրքավորել էր միանշանակ 100%-ով ուրեմն պրոռուսական որպես ուժ եւ դա ոչ միայն է դիրքավորումն է, այլ կյանքն էլ վաղուց ցույց է տվել, որ դա այդպես է, այսինքն ինքը այդ ազդեցությունից երբեք չի կարող դուրս գալ եւ շարունակելու է մնալ ռուսական ազդեցության այդ ծիրում։ Նախքան ընտրությունները, նույնիսկ նախքան քարոզարշավը, հիշում եմ, որ սկսվել էր հակառուսական ինչ-որ քարոզարշավ, կարելի է այսպես ասել, քննադատություններ էին գնում այն մասին, որ Ռուսաստանի նախագահի ցանկությունն այն է, որ հաղթող կողմը լինի Ռոբերտ Քոչարյանը։ Նույնիսկ քաղաքագետներ կան, որ քննադատում էին Նիկոլ Փաշինյանին եւ մեղադրում նրա մեջ, որ հայ-ռուսական հարաբերությունները, այսպես ասած, փչացել են Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Բայց կարծես թե հիմա հակառակ տեսարանն է մեր առջև բացվում այն առումով, որ դուք ինքներդ էլ ասացիք, որ Ռուսաստանի աջակցությունը այնուամենայնիվ կա հիմա Նիկոլ Փաշինյանին։ Այս տեսակ փոփոխական իրավիճակը ինչով է պայմանավորված։ Դե ձեր նշած այդ խոսույթը դա Հայաստանի ներքաղաքական խոսույթն էր, դա արտաքին քաղաքական չէր, այնպես որ այստեղ հայ հեղափոխական դաշնակցության առանձին լիդերներ, չգիտեմ, ուրեմն այլ քաղաքական շրջանակներ, եթե նշում էին, որ Ռոբերտ Քոչարյանն է ուրեմն Ռուսաստանի այդ տեխնացուն եւ այլն, դրանք ներքաղաքական խոսույթներ են, իրականությունը այդպես չէր եւ այնպես չի, որ դա չի ներկայացվել։ Իմ կողմից ընտրություններից 2-3 շաբաթ առաջ տարբեր հարթակներում, նաեւ լրատվամիջոցներով ասվել է, որ ուրեմն նոր խորհրդարանը ձևավորելու է առաջի 3 տեղերում լինելով 3-ն էլ պրոռուսական միավորներ, առաջի հերթին Նիկոլ Փաշինյանի գլխավորած այդ ուժը, Ռոբերտ Քոչյանի եւ ես ենթադրում եի ԲՀԿ-ն կլինի, բայց էլի երրորդ ռուսականը եղավ ռուսական ազդեցության 100%-անոց ռուսական ազդեցությամբ հիմա խորհրդարան է ձևավորված ուրեմն Հայաստանում եւ մի բան է իրականությունը, որ քաղաքագետները ենթադրենք նշել են, բայց մի բան է, երբ որ քաղաքական գործիչներն են իրենց քաղաքական շահագրգռություններից ելնելով, իրենց շահերից ելնելով, իրենց նպատակներից ելնելով հանրությանը մատուցում այդպիսի կեղծ թեզեր։ Ոչ, այդպես չի, որ Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի աջակցությունը չի ունեցել կամ հիմա չի ունենում, հակառակը մեր ժողովուրդը պարզապես խնդիր ունի այդ քաղաքական տեխնոլոգիաները հասկանալու, թե ինչպես Ռուսաստանը դիտմամբ նշում է, որ Նիկոլ Փաշինյանը պրոարևմտյան ուժ է, իրեն է կապում Սորոսացին լինելու հանգամանքը եւ այլն, եւ դրա միջոցով իրացնում է իր քաղաքականությունը, որպեսզի ապահովագրի իրեն։ Այսինքն Ռուսաստանը նույն Նիկոլ Փաշինյանի ձեռքով անում է ուրեմն հակահայկական, հակազգային, հակապետական քայլեր, բայց որպեսզի չերևա, որ հետևում ինքն է կանգնած, մեխանիզմը հենց դրա մեջ է, որ արդեն 2-3 տարի հանրային տարբեր հարթակներում, հատկապես Կրեմլի կողմից սնվող ռուսական քաղաքական շատ շրջանակների կողմից, փորձագիտական դաշտի, կուսակցական տարբեր դաշտերից եւ այլն ռուսական մեդիա հարթակներում նշվում է այն հանգամանքը, իբրև թե Հայաստանում ուրեմն պրոարևմտյան ուժերն են եկել իշխանության, վկայաբերվում է այդ 2018 թվականի հեղափոխությունը որպես փաստարկ, բայց իրականությունը բոլորովին այլ տեղ է, դա ընդհանրապես մեխանիզմ է, որպեսզի ապահովագրեն Կրեմլին ուրեմն հարավային Կովկասում տեղի ունեցող եւ տեղի ունեցած եւ տեղի ունեցող գործընթացներում, որպեսզի հայ ժողովուրդը
ուրեմն չմեղադրի Ռուսաստանին իր դաշնակցային պարտավորությունները կատարելու մեջ եւ նաեւ ռուս հանրությունը ԱՊՀ տարածքների տարբեր երկրների հանրությունները որպեսզի ուրեմն չմեղադրեն Կրեմլին Ռուսաստանին, որ ինքը նման կարգի ուրեմն տեխնոլոգիապես խնդիրներ է լուծում, նման կարգի լուրջ քաղաքական խնդիրներ է լուծում եւ դեր չի կանգնում իր դաշնակիցներին, իր բարեկամներին, դրա համար է այն ինչ որ կատարվել է եւ կատարվում է Հայաստանում։ Պարոն Սարոյան, անդրադառնանք նաև Հայաստանի անվտանգության խնդրին, ըստ ձեզ ընտրություններից հետո ով կամ ինչն է Հայաստանի երաշխավորը եւ հիմա ինչ խաղաքարտերով ենք խաղում եւ այդ առումով ինչ է փոխվել ընտրություններից հետո։ Մեծ հաշվով Հայաստանի ուրեմն անվտանգության երաշխավոր այս պահին մեծ հաշվով չկա։ Երաշխավորը մեր բանակն էր, մեր բանակի մեջքը կոտրեցին արտաքին եւ ներքին քաղաքական տարբեր ուժեր, նշածս ուժերը եւ մենք պատերազմում ըստ էության մեր խնդիրը պատերազմից հետո եղել է համար մեկ խնդիրը բանակի սուբյեկտայնության պահպանումը, որը մենք այդպես էլ չկարողացանք իրագործել, իրականություն դարձնել եւ հիմա ուրեմն Հայաստանի անվտանգության այդ շատ խախուտ բարձիկը ըստ էության հիմնվում է ընդհանրապես Արևմուտք, Ռուսաստան այդ եւ Արևմուտք, Թուրքիա, Արևմուտք, Ադրբեջան ուրեմն հարաբերությունների վրա, բայց դա շատ թույլ հիմք ունի, այսինքն հիմնական կոմպոնենտը այն ինչ որ նախկինում էլ եղել է այդ մեր զինված ուժերի մարտունակությունը եւ որոշակի փորձի եւ սպառազինության կուտակումը եւ այլն, դրանք ուրեմն մեր ղեկավարության թեթև ձեռքով եւ նաեւ արտաքին նշածս ուժերի ուրեմն քաղաքական տեխնոլոգիաներ կիրառելով եւ այլն, այսինքն դավադրություններ կազմակերպելով հայ ժողովրդի եւ Հայաստանի պետականության դեմ, դրանք կարողացել են չեզոքացնել եւ առայժմ մենք տեսնում ենք օրինակ 3 Ամերիկայի Միացյալ Նահանգների մի նոր նահանգ ճանաչեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, դրանք հենց այդ անվտանգության այդ մնացած բարձիկներն են, այսինքն արևմտյան որոշակի տերություններ, որպեսզի հարավային Կովկասում տեղի ունեցող հավասարակշռության խախտումը, այն ինչ որ արձանագրվել է Երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում այդ անհավասարակշռությունը բերեն հավասարակշռության, փորձում են նման կարգի քայլերով ստիպել, պարտադրել կամ ուղղորդել, ազդել իրավիճակի վրա, ազդել Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի վրա եւ այդ որոշակի անվտանգային կոմպոնենտ են մատուցում Հայաստանին։ Սա է ընդհանուր առմամբ իրավիճակը։ Պարոն Սարոյան, քանի որ շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանն այս պահին չունի դիվանագիտություն եւ արտաքին քաղաքականություն, ուզում եմ ձեր կարծիքը լսել, մենք երբևէ չենք ունեցել արտաքին քաղաքականություն, եթե ունեցել ենք, ապա երբվանից է այն տապալվել եւ արդյոք հույս կա, որ երբևէ մենք ունենանք հզոր եւ ճկուն արտաքին քաղաքականություն։ Արտաքին քաղաքականությունը ընդհանրապես կապված է երկրի ռազմաքաղաքական ուրեմն հստակ տեսլականի, դոկտրինի եւ մնացած կարգի բաների հետ, այսինքն ընդհանուր այդ քաղաքականությունը չի եղել։ Ընդհանուր քաղաքականությունը, որի արդյունքում արտաքին քաղաքականությունը կունենար իր կուրսը, վարելու կուրսը կամ բան։ Մենք ըստ էության նախորդ տասնամյակներում կցվել ենք ռուսական շոքեքարշին, արտաքին քաղաքականությունը սկզբից համարվում էր կոմպլեմենտարիզմը Օսկանյանի ժամանակ, որը ինչ որ առումով շարունակվեց նաև հետագա արտգործնախարարների ժամանակահատվածում այդ կոմպլեմենտարիզմը, բայց որը հայտարարվում էր կոմպլեմենտարիզմ, բայց ռուսական ուղեցրից երբեք դուրս չգալու պայմանով։ Այսինքն այդ կոմպլեմենտարիզմն էլ կեղծիք էր ըստ էության, որովհետև հայտարարվում էր, որ բոլոր երկրների հետ մենք պետք է արտաքին դիվանագիտական դաշտում, քաղաքական դաշտում հավասար եւ նորմալ պարտներներ պետք է լինենք, բայց աշխարհական որոշումների տեսանկյունից երբեք չպետք է ռուսական ուղեցրից դուրս գանք եւ պետք է անենք բոլոր այն քայլերը, որը Ռուսաստանը կգտնի նպատակահարմար։ Անգամ ես հիմա ժամանակն է, նախկինում էլ ասվել է այդ մասին, բայց որ արտաքին գործերի նախարարությունը եղել է ուղղակի ազդեցության տակ ռուսական արտաքին գերատեսչության կողմից, այնպես ինչպես Հայաստանի հատուկ ծառայություններն են եղել ռուսական ազդեցության տակ, ուղղակի ազդեցության տակ իմաստն եմ ասում։
Եվ այդպես շարունակվել է, բայց դա բերեց հենց այս կրախին։ Այսինքն այն ինչ որ տեղի ունեցավ վերջի ամիսներին, դա նաև հենց այդ քաղաքականության արգասիքն էր, երբ որ պետությունները կեղծ ուրեմն կերպար են ստեղծում թե իբրև թե անկախ քաղաքականություն իրականացում, բայց իրականում կատարում են այլ երկրների շահերը եւ հիմա էլ ուրեմն ընդհանրապես ուրեմն եկավ այդ վարվող քաղաքականությունը ուրեմն փլուզվեց ընդհանրապես, որովհետև մի կողմից Ռուսաստանը իր խնդիրներն է լուծում, մի կողմից Հայաստանի ղեկավարությունը չի կարողանում այդ խնդիրների լուծման մեջ իր դերակատարումը կամ իր գոնե նշանակությունը բարձրացնել կամ ինչ-որ մի գտնել ինչ-որ ճանապարհներ Հայաստանի պետական շահերը պաշտպանելու հետ կապված եւ Ղարաբաղի ուրեմն երկրորդ պատերազմի ընդհանուր այդ հետևանքները, որոնք արտաքին քաղաքական դաշտում բերեցին մեծ հարվածների հասցրեցին մեր դիպկորպուսին, ընդհանուր առմամբ տապալված արտաքին քաղաքականությունը դրանով է պայմանավորված, երբ Հայաստանը վարի իսկապես ինքնուրույն քաղաքականություն եւ իմանա, թե ինչ է ենթադրում այդ ինքնուրույն քաղաքականությունը, այդ ժամանակ հնարավոր է ինչ-որ բան փոխել, բայց Հայաստանում ոչ միայն չկա այդ ինքնուրույն, այդ մարդիկ, այդ կադրերը չկան, ովքեր տիրապետելով այդ լծակներին, այսինքն կնշանակվեն այդ եւ կվարեն անկախ եւ նաեւ այդ տեսլականը չկա, այդ նկատի ունեմ, դա այնպես չի, որ միայն մարդով մարդ կադրերի խնդիր է, դա նաեւ մտքի խնդիր է, պետք է այդ միտքն էլ լինի, բայց այնպես ինչպես տգետ են մարդիկ նաեւ հենց այդ դաշտում են տգետ, որ իրենք չգիտեն էլ ինչպես անել ինչ անելը որոշելու համար թե ինչ անելը, թե ինչպես անելը անհայտ է այդ մարդկանց եւ այս է ընդհանուր իրավիճակը։ Ամեն դեպքում աշխարհաքաղաքական այն խաչմերուկում, որտեղ Հայաստանն է հայտնվել, առանց դիվանագիտության եւ արտաքին քաղաքականության հնարավոր չէ ունենալ անվտանգ պետություն։ Ըստ էս այն խնդիրները, որոնք դրվում են մեր երկրի առջև եւ որոնք պետք է լուծի արտաքին գործերի նախարարությունը, ինչպես է կարգավորվելու կամ կազմակերպվելու այն դեպքում, երբ արդեն նշեցի, որ բազմաթիվ քաղաքագետների կարծիքով մենք չունենք արտաքին քաղաքականություն, թեև ֆորմալ առումով ունենք, բայց այնուամենայնիվ չունենք։ Արտաքին քաղաքականություն չունենալը փաստ է եւ դա հետևանք է երկրորդ Ղարաբաղյան այդ ծանր պարտության, պատերազմի պարտության, դա ակնհայտ է այն փաստերով, որ ԱԳՆ նախարարի հրաժարական է տեղի ունեցել, հետո ԱԳՆ փոխնախարարների հրաժարականներ եւ ընդհանրապես արտաքին գերատեսչությունը ըստ էության հիմա օդում կախված վիճակում է եւ այս փաստի հետ պետք է հաշվի նստել, եթե մի բան է փաստ արձանագրելը, մի բան է, երբ որ որպես բարի ցանկություն կամ որպես նպատակ կամ որպես խնդիրների լուծման ճանապարհ կարելի է նշել, թե ինչպես դա հնարավոր է շտկել։ Հիմա շտկելու հետ կապված իհարկե առաջի հերթին գործունյա թիմ է պետք եւ անկախ քաղաքականություն վարելու կամք է պետք։ Եթե չկան այդ կադրերը կամ չկա այդ թիմը, որը կլծվի այդպիսի գործ անելու եւ կամքը չլինի, իհարկե ոչինչ չի ստացվելու եւ մենք այդ գծորդը ինչպիսին եղել ենք նախկինում, շարունակելու ենք մնալ այդ գծորդը արտաքին քաղաքական առանձին ուրեմն աշխարհաքաղաքական ուժերի այս նոր կառավարության ձևավորմամբ առաջի հերթին հենց այդ խնդիրը մենք պետք է նայենք, տեսնենք այդ խնդիրը Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը կարողանում են լուծել կամ ցանկություն ունեն լուծել կամ ի վիճակի են լուծել, եթե այնպիսի նշանակումներ եղան եւ որոնք հնարավորություն կտան գոնե որոշակի քաղաքական կամք ներարկել այդ պետական մեքենայում, այդ ժամանակ հնարավոր է արդեն խոսել բոլորովին այլ դրվածքների կամ իրավիճակի մասին, բայց առայժմ ամեն դեպքում վերջի 3 տարվա ընթացքում տեղի ունեցող գործընթացները մեզ այդպիսի լավատեսության հիմքեր առայժմ չեն թողնում։
Ադրբեջանն ասում էր, որ պատրաստվում է ավելի հզորացնել բանակը, ինչը նշանակում է, որ փորձելու է նաև Հայաստանից բաժին ստանալ։ Նույնիսկ կարծիքներ կային այն մասին, որ Ադրբեջանի եւ Թուրքիային ձեռնտու է Նիկոլ Փաշինյանի հաղթանակը, քանի որ այսպիսով նրանք կարող են կյանքի կոչել իրենց ծրագրերը, որոնք այս պահին դեռևս անիրական են, չիրականացված են։ Կցանկանայի ձեր կարծիքը լսել այս տեսակ կարծիքների մասին։ Ընդհանրապես Թուրքիան փորձում է իր դերակատարումը հիմնավորել աշխարհում իր մարտունակ բանակի եւ այդ բանակի կողմից որոշակի տարածաշրջանային խնդիրներ լուծելու կոնտեքստում։ Հատկապես դա արվում է նրա համար, որպեսզի իր կշիռը այնքան բարձրանա, որ Ռուսաստանի հետ արևմուտքի հարաբերություններում, Իրանի հետ կապված հարաբերություններում եւ հատկապես Չինաստանի հետ կապված ԱՄՆ արևմուտք հարաբերություններում Չինաստանի հետ իր կշիռը էական գործոնի վերածվի եւ արևմուտքը տարբեր տերություններ աչքերը փակեն այն այն չարաճճիություններ ասեմ կամ այն չարությունների հանդեպ, որը նա անում է Մերձավոր Արևելքում, Սիրիայում, Իրաքում, Հարավային Կովկասում եւ այլն։ Իր քաղաքական գիծը սա է։ Եվ այնպես չի, որ այդ հարցում չի հաջողում։ Նա շատ լավ հաջողում է, նա կարողանում է իսկապես մատուցել իր գործոն լինելու հանգամանքը, մատուցել իր ծառայությունների ծառայություններ մատուցելու այդ սուբյեկտայնությունը, ինքը շատ լավ դիրքավորվում է եւ հիմա էլ Աֆղանստանում կամ այլ տարածաշրջաններում, Աֆրիկայում տարբեր տեղերում ցույց է տալիս հակվածությունը որոշակի դերակատարում ստանձնելու եւ արևմուտքի հետ իր հարաբերությունները այդպես կառուցելու, այդ թվում նաեւ Ռուսաստանի հետ կապված հարցերում արևմուտքի հետ իր հարաբերությունները կառուցելու, նա ցույց է տալիս երբեմն ատամներ է ցույց տալիս, երբեմն կոտոշներ է ցույց տալիս կամ երբեմն սիրաշահելու քաղաքականություն է վարում, երբեմն ընդունում է ապտակները դիտմամբ, բայց դա հենց ռուսա-թուրքական ավանդական դիվանագիտությունն է, որը միշտ հաջողում է եւ դրա արդյունքում նա միշտ ակնկալել է, որ արևմուտքը աչքերը կփակի իր չարությունների նկատմամբ հանդեպ առանձին երկրների, առանձին ժողովուրդների եւ այլնի հետ կապված։ Այսինքն հիմա էլ ունի նույն ակնկալիքները։ Իհարկե, հիմա էլ եւ չէր թաքցնում կամ հենց այդպես էլ ինք շարժվել է, այդպես էլ շարժվում է։ Անգամ քրդերի հետ կապված իր հարաբերությունները, իր արևմուտքի հետ հարաբերվելիս Էրդողանը մշտապես, ասենք, քրդական գործոնը բերում է առաջի պլան եւ մատնացույց է անում, որ արևմուտքի հետ իր հարաբերություններում խրթին հարցի է վերածված այն աջակցությունը, որը ԱՄՆ-ն ցույց է տալիս քրդերին, հատկապես Սիրիայում եւ Իրաքում, եւ դրա վրա խաղում է, բայց հիմնականում իր նպատակը որն է, որ կարողանա հասնել նրան, որ ԱՄՆ-ն աչքերը փակի նրա Թուրքիայի գործողությունների վրա, որը կատարվում է քրդերի հետ կապված կամ այդ բանվորական կուսակցության հետ կապված բուն Թուրքիայում, նաև Հարավային Կովկասում, ասենք, հայերի հետ կապված, այնպես որ սա իրենց դիվանագիտությունն է, իրենք առևտրի առարկա են դարձրել հարաբերությունները Չինաստանի հետ, Ռուսաստանի հետ, Իրանի հետ, Թուրքիա Չինաստան, Թուրքիա, Ռուսաստան, Թուրքիա-Իրան հարաբերությունները առևտրի առարկա են դարձրել, որպեսզի կարողանան Մերձավոր Արևելքում շատ խնդիրներ լուծել, որպեսզի ԱՄՆ-ն, Եվրոմիությունը եւ տարբեր աշխարհական ուժեր աչքերը փակեն այդ քայլերի վրա, որը նա անում է։ Նույն Ղարաբաղյան երկրորդ պատերազմի հետ կապված եւ այլն։ Խոսելով հնարավոր նոր պատերազմի եւ սահմանային իրավիճակի մասին, մշտապես քննադատություններ են հնչում իշխանության հասցեին այն առումով, որ չենք ընդունում Ամերիկայի, Ֆրանսիայի եւ այլ երկրների կողմից առաջարկվող օգնությունը։ Կցանկանայի այս առումով նույնպես ձեր կարծիքը լսել եւ հասկանալ, թե որքանով է սա իրատեսական։ Ես երբ որ նշեցի, որ Հայաստանը խնդիր ունի ձևակերպելու իր քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը եւ դուրս գալ այդ ռուսական ուղեծրից, ես խոսքը չի վերաբերում նրան, որ ռուսական ուղեծրից դուրս գալ նշանակում է հայ-ռուսական հարաբերությունները պետք է
ուրեմն կառուցել հակամարտության ֆոնի վրա եւ այլն ոչ բացարձակ ուղղակի մեր ժողովուրդը միշտ այդպես է միակողմանի է պատկերացնում եւ այլն Ռուսաստանի հարաբերությունները պետք է կառուցել իսկապես փոխադարձ շահային տիրույթում, որը չկա, որը ներկայացվել է թե փոխադարձ շահային տիրույթում է եղել, ոչ, դա միակողմանի ռուսական շահային տիրույթում է եղել։ Այ փոխադարձ շահային տիրույթ բերելու խնդիր կա, եւ այդտեղ ոչ թե հակադրվելու Ռուսաստանին հակադրվելու, այլ սեփական շահերը ամեն գնով այդ թվում արևմուտքի օգնությամբ առաջ մղելու եւ ոչ միայն արևմուտքի Իրանի հետ, Մերձավոր Արևելքի երկրների հետ, Հնդկաստանի հետ, Հունաստանի եւ այլն։ Այնպես որ այդ իրական կոմպլեմենտարիզմը կարող է լինել քաղաքական լուրջ պտուղներ տալ, բայց որը չի եղել։ Հիմա այս տեսանկյունից է պետք նայել նաև արևմուտքի հետ հարաբերություններին։ Եթե մենք կարողանանք նման կարգի հարաբերություններ հաստատել արևմուտքի հետ, իհարկե շատ հարցեր հնարավոր է լուծել, որովհետև աշխարհը ի վերջո հավասարակշռման վրա է կառուցվում։ Ներկայում հարավային Կովկասում կա մի տեսակի հավասարակշռություն, դա ռուս-թուրքական հավասարակշռություն է, այնպես ինչպես 100 տարի առաջ ուրեմն բոլշևիկյան Ռուսաստանը Աթաթուրքի ուրեմն այդ հեղափոխական Թուրքիայի հետ գնաց գործակցության եւ նոր հավասարակշռման բերեց հարավային Կովկասը արհամարելով արևմուտքի շահերը դեմ գնալով արևմուտքի տարբեր երկրների ուրեմն շահերին եւ պարտադրելով դա 100 տարի հետո հիմա էլ կա որոշակի հավասարակշռում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեւ բայց այդ հավասարակշռումը դա այդ երկու գերտերությունների հավասարակշռումն է աշխարհակաղակական հավասարակշռում չի նրանք խնդիր ունեն այդ հավասարակշռումը պարտադրել նաեւ աշխարհին 100 տարի առաջ իրենք ստացվել է իրենց մոտ դա քաղաքացիական պատերազմներից բոլշևիկյան Ռուսաստանը դուրս է եկել ըստ էության հաղթանակած կերպով եւ շատ ծրագրեր ուրեմն տապալվել են Դենիկինի հետ կապված եւ այլն այնտեղ Կոլչակի հետ կապված հիմա 100 տարի հետո այդ նույն ուրեմն պայքարի մեջ է Ռուսաստանը նմանապես Թուրքիան որպեսզի պարտադրեն իրենց հավասարակշռումը հարավային Կովկասի հետ կապված արևմտյան երկրներին Իրանին եւ այլն հիմա կհաջողեն թե չեն հաջողի կախված է նաեւ Հայաստանից, Վրաստանից ընդհանրապես իզուր չի, որ նրանք առաջ են քաշում ինտենսիվորեն 3 գումարից 3 բանաձև, այսինքն 3 հարավկովկասյան երկրները եւ 3 տարածաշրջանային տերությունները՝ Ռուսաստան, Իրան, Թուրքիա, դեռևս չեն հաջողում, բայց ամեն ինչ անում են, որպեսզի այդ ֆորմատը աշխատի, իսկ դա հենց նշանակում է Հարավկովկասում պարտադրել ռուս-թուրքական շռումը Արևմուտքը ըստ էության բարեբախտաբար գտնում է, որ իրականում Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքում տեղի ունեցել ուժերի անհավասարակշռում, դիսբալանս, եւ պետք է այդ հավասարակշռումը միանշանակորեն ապահովել Հայաստանի կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սուբյեկտայնության ճանաչման գնով, այսինքն Մինսկի խմբի հետ կապված իրենք շարունակում են պնդել, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չի, Մինսկի խումբը իր ուրեմն դերակատարումը պետք է ունենա, այն ինչ որ մերժում է Ալիևը, չէ՞ որ Ալիևը երբ որ ընդունում էր Մինսկի երկու համանախագահներին, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի, նա ասեց, խնդիրը փակված է Ղարաբաղյան երկրորդ պատերազմում, դուք ինչի համար եք եկել, խնդրում եմ ասեք, ես չգիտեմ դուք ինչի համար եք եկել հիմա Բաքու։ Դա պատերազմը նոր էր ավարտվել այն ժամանակ։ Նկատի ունեմ, սա է իրավիճակը։ Հայաստանը իսկապես շատ մեծ ճանապարհ կարող է անցնել, եթե վարի իսկապես ինքնիշխան սուբյեկտային քաղաքականություն, սուբյեկտային վարք ցուցաբերի, ինքնիշխան քաղաքականություն վարի, բայց դա մեր ցանկությունն է, դա մեր ակնկալիքն է, բայց բախվում ենք ուրեմն պետական կառավարման տգիտության հետ, որը տեսել ենք այդ տգիտությունը բերեց այսպիսի ծանր պատերազմի ավարտի, ուրեմն պետական կառավարման մեջ ինչպիսի ծանր իրավիճակ է, ընդհանրապես պետական կառավարումը չկար վերջի ամիսներին, հիմա ուրեմն այս ընտրություններից հետո նշմարվում է, որ կարող է պետական կառավարման մեջ մի քիչ ինչ-որ որակական փոփոխություններ տեղի ունենան, որովհետև հանրային վստահությունը գոնե այդպիսի մանդատ տալիս է, որպեսզի նոր բուրգ կառուցվի եւ Նիկոլ Փաշինյանը կարողանա պետական այդ մեքենան, ուրեմն պետական մեքենան գործարկել եւ կառավարություն ապահովել երկրում։
Բայց իսկապես հնարավոր կլինի որակական առումով նման փոփոխություններ իրականացնել այն դեպքում, երբ ոչ միայն մեկ համակարգն է վատ վիճակում, այլ ամբողջ կառավարությունը։ Դե սպայն չի նշмарվում, որովհետև քանի որ մենք մեր աչքի առաջ է տգիտությունը, մենք ինչ փաստարկ ունենք, որպեսզի ինչով պետք է, ինչից ելնելով պետք է որ այդպեսի գնահատական տանք։ Միակ բանը որ եթե այդպեսի կառավարություն ձևավորվի, որտեղ իսկապես բոլորովին այլ որակի կադրեր կլինեն, նկատի ունեմ կամային կադրեր կլինեն եւ որոնք կպարտադրեն անգամ Նիկոլ Փաշինյանին այլ քաղաքականություն իրականացնել, որովհետեւ այդ միանձնյա իշխանությունը, որ 3 տարի ցուցաբերել է, երևի գաղտնիք չի, որ Նիկոլ Փաշինյանը բոնապարտիզմով հիվանդ մարդ է եւ չի ընդունում որևէ ուրեմն այլ որոշում, եթե իր մտքում արդեն հստակ ձևավորված ինչ-որ միտք կա կամ ինչ-որ որոշում կա։ Հիմա այդ դրա արդյունքում մենք ստացել ենք այսպիսի ուրեմն բացասական հետևանքներ, ունեցել ենք բացասական հետևանքներ։ Հիմա չգիտեմ, կկարողանա ինքը իր անձնային որակներից դուրս ինչ-որ նոր որակ ձեռք բերել եւ ուրեմն այլ կադրերի միջոցով նոր քաղաքականություն իրացնել։ Մի քիչ հավատս չի գալիս։ Եթե ի վերջո ստորագրվի, կնքվի խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի հետ, ապա ինչպիսի էջ կլինի սա Հայաստանի համար։ Դե իհարկե կնքողները եւ շահագրգիռ աշխարհական տարբեր ուժեր, տարածաշրջանային այդ երկրների եւ այլն բոլորը ներկայացնելու են թե դա մեծ հաջողություն էր եւ այլն, նշեցի Նիկոլ Փաշինյանի ուրեմն վերընտրմամբ արտաքին դաշտից ովքեր էին շահագրգիռ, բոլորն էլ նշել են, որ դա Հայաստանի տնտեսական դա տալու է Հայաստանի տնտեսական մեծ առավելություններ, շահեր եւ այլն, այս բարձրաչարչար ժողովրդին կամ երկրին հանգստություն է բերելու, բայց այդպիսի բաներ չկան, այդպես էլ ներկայացրել են նաեւ 100 տարի առաջ Մոսկվայի պայմանագիրն են այդպես ներկայացրել հայ ժողովրդին եւ հայկական հողերը հանձնելով Թուրքիային, նույն Ռուսաստանը, եւ այդ փրկչի կերպարի մեջ ինչ որ ներդրումներ, ներարկումներ արել են տնտեսության մեջ, փորձել են ինչ որ ցույց տալ, թե դե ժողովուրդն էլ իհարկե միշտ գերադասում է խաղաղությունը քանց պատերազմը, բայց դրա արդյունքում ուրեմն որպես գործոն, որպես քաղաքական կշիռ եւ այլն, ամեն ինչ կորցնում ես, դու մնում ես արտաքին դաշտի ողորմածությանը։ Հիմա էլ շատերին թվում է, որ այդ ողորմածությունը բարենպաստ է լինելու, անգամ կան բիզնեսմեններ Հայաստանում, որոնք մտածում են, թե Թուրքիայի հետ այդ առևտրատնտեսական այդ շրջանառությունը ի նպաստ իրենց էլ չեն հասկանում, ինչի պիտի ի նպաստ իրենց լինի, ոչ ի նպաստ Թուրքիայի, ինչից ելնելով, էլի։ Այնպես որ այդ խաղաղությունը ասածը դա շատ հարաբերական է։ Հիմա կարող է ուրեմն կարելի է քաղաքական բոլոր իրավունքները, անվտանգային բոլոր իրավունքները հանձնել օտարներին եւ ասել խաղաղ ենք ապրում, բայց եթե եւ նորմալ ընդունել ճորտական, ասենք, կախվածությունը, ճորտի պես ապրելը եւ ցանկացած միջավայրում ապտակներ ստանալը։ Թե հիմա մարդիկ եթե այդպես են գտնում, այդպես ապրելը ճիշտ է, Աստված իրենց հետ, բայց մարդիկ էլ կան, որ այդպես չեն գտնում, որ դա ապրելու ճիշտ ձև չի։ Դա սխալ ձև է, դա հատկապես մարդ էակի արժանապատվության հետ կապված խնդիր է։ Եթե իրենց արժանապատվությունը չի խաթարվում նման ճորտական կյանքով ապրելը, ուրեմն իրենք պետք է մաղթել իրենց այդպիսի կյանք, բայց դա չպիտի վերաբերի այն մարդկանց, ովքեր պատրաստ չեն այդպես ապրել, ոչ միայն պատրաստ չեն, այլ չեն պատրաստում, գտնում են արժեքային բոլորովին այլ բանի կրող են իրենք եւ այդ մարդիկ պիտի կարողանան ինքնադրսևորվել եւ նաեւ պատժել են մարդկանց, ովքեր իրենց այդ արժանապատվության հաշվին փորձել են խաղաղ կյանք, տնտեսական եւ այլն այդպիսի միֆերով կերակրել ժողովրդին։ Պարոն Սարոյան, մենք անընդհատ խոսում ենք այն մասին, թե ինչ կլինի, եթե կնքվի այդ պայմանագիրը, իսկ ինչ կլինի, եթե չկնքվի, ինչպես դա կազդի արտաքին քաղաքականության վրա։
Դե, եթե նորմալ քաղաքականություն վարվի, արտաքին քաղաքականություն սուբյեկտային վարկ ցուցաբերվի, այդտեղ այնպես չի, որ բանը, այդ խաղաղության պայմանագիր ասածը նախ պիտի հասկանան, դա ինչ է իրենց ենթադրում։ Դա ենթադրում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջան պետությունը այն սահմաններով, ինչ սահմաններով, որ ինքը իրեն ճանաչում կամ տեսնում է Ադրբեջանը, իսկ Ադրբեջանը իրեն տեսնում է այն անգամ այն սահմանային այն գծով, որը իր զորքերը հիմա բերել կանգնացնում է։ Անգամ Հայաստանի, այսպես ասած, նախկին ՀՍՍՀ վարչական սահմաններից էլ ներս։ Հիմա վաղը մյուսօր ինքը եթե ասելու է սա է իմ սահմանը, Հայաստանը ըստ էության դա է ճանաչելու։ Այդ ընդհանրապես ճանապարհ են տեսնում ներկայիս ղեկավարները, որ դիմեն Մոսկվային, որ Մոսկվան որպես խորհրդային միության ուրեմն հաջորդ ներկայիս Ռուսաստանը շահագրգիռ լինի պահպանելու այդ ԽՍՀ ներքին վարչական սահմանները։ Հա, բայց դա իրավական չի։ Իրավականը այն է, ինչ որ հիմա կհաստատվի։ Ադրբեջանը խաղաղություն ասածը դա է ենթադրում եւ Լեռնային Ղարաբաղից Հայաստանը պետք է ընդհանրապես հրաժարվի, անվտանգության երաշխավորությունից ընդհանրապես պետք է հրաժարվի, ընդ որում փաստացի քայլերով Հայաստանը հրաժարվել է արդեն իսկ անվտանգության երաշխավորը լինելուց, փաստացի քայլերով, բայց իրավական դեռևս ուրեմն կա ազգային անվտանգության հայեցակարգը եւ այլ իրավական որոշակի փաստաթղթեր կան, որոնք գործում են եւ այդ ուրեմն նոր պայմանագիրը որպես միջպետական պայմանագիր, որը ավելի բարձր է, քան ներպետական օրենսդրությունը, միանշանակորեն նաեւ փակելու է իրավական հարցը եւ Հայաստանը այլևս որևէ իրավական ուժ չի ունենա ուրեմն ազդելու Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքների պաշտպանության հետ, ընդհանրապես որպես գործոն, քաղաքական գործոն դուրս է գալու եւ նաեւ խաղաղություն ասածը պարտադրանքն է, որ Զանգեզուրի միջանցքը գործի, որտեղ Թուրքիան ուրեմն կկապվի Կենտրոնական Ասիայի եւ Ադրբեջանի թուրքական այդ պետությունների հետ եւ մի ամբողջություն կկարողանա աշխարհին այդ իմ ասած ռազմական մեքենան, որպես ծառայություն մատուցող մեքենա, մատուցել արևմուտքին կամ մատուցել Ռուսաստանին, մատուցել Իրանին, այսինքն Չինաստանի հետ հարաբերությունները կամ անգամ Չինաստանին մատուցել։ Այնպես չի, որ Չինաստանի հետ իր հարաբերությունները շատ վատ վիճակի չէ, շատ լավ վիճակում են եւ այդ խաղի վրա ինքը կայանում է։ Իրեն պետք է բաց կոմունիկացիա ապահովել թուրքական աշխարհի հետ, նա ստանալու է դա։ Ռուսաստանին էլ պետք է որ այդ կոմունիկացիայի վերահսկողությունը իր ձեռքի տակ լինի, դրա համար Սյունիքում նոր ռազմաբազա է ստեղծում եւ թուրքերի հետ առևտրի դաշտ է ստեղծում, որպեսզի իր հետ համաձայնեցումների շնորհիվ կարողանա Թուրքիան այդ կապը ապահովել ուրեմն Կենտրոնական Ասիայի եւ Ադրբեջանի հետ։ Շնորհակալություն պարոն Սարոյան հարցազրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել էին քաղաքագետ Սարո Սարոյանին, ձեզ հետ էր Ալբերտ Հարությունյանը, հանդիպենք։